Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ, ապրիլի 16 Քրիստոսի պատվական արյունով առաջի Պետրոս 1:19 Խաչի առաջ կանգնած մենք տեսնում ենք, թե ինչպես է Քրիստոսի ձեռքերից, ոտքերից և խոցված կողից հոսում ալ կարմիր պատվական արյունը։ Այն թանկ է իր քավչարար զորության պատճառով։ Այդ արյամբ քավված են Աստծո ժողովրդի մեղքերը։ Մենք փրկագնված ենք օրենքի իշխանությունից, հաշտություն ենք ստացել Աստծո հետ։ Մենք մեկ ենք դարձել Հիսուս Քրիստոսում։ Քրիստոսի արյունը թանկ է նաև իր մաքրող զորության պատճառով։ Այն մաքրում է մեզ ամեն մեղքից։ Եթե նույնիսկ ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյան պես պիտի սպիտակ լինեն։ Հիսուսի արյան շնորհիվ հավատացյալներից ոչ մեկի վրա ոչ մի բիծ չկա։ Օ թանկագին արյուն, որ մաքրում ես մեզ, պատվական արյուն, որ մաքրում ես բազմաթիվ մեղքերի բծերն ու մեզ հաճո ես դարձնում Աստծուն չնայած մեր ամբողջ անհնազանդություն ու խռովարարությանը։ Քրիստոսի արյունը պատվական է նաև իր նախապահպանական զորության պատճառով։ Մենք պաշտպանված ենք կործանող հրեշտակից, ցողված արյունով։ Իրական պատճառը, թե ինչու ենք մենք պաշտպանված, այն է, որ Աստված տեսնում է արյունը։ Դա մեր սփոփանքն է, քանի որ եթե հավատի աչքը խավարել է, Աստծո տեսողությունն անփոփոխ է մնում։ Քրիստոսի արյունը պատվական է նաև իր սրբացնող զորության պատճառով։ Այն արյունը, որն արդարացնում է մեզ, քավում է մեր մեղքերը, կյանք է տալիս նաև մեր նոր բնույթին, բերում է մեղքի հանդեպ հաղթանակի և Աստծո պատվերների իրագործման։ Չկա սրբության ավելի լուրջ հիմք, քան Հիսուսի երակներից բխող արյունը։ Այն անբացատրելիորեն պատվական ու թանկ է, քանի որ հաղթահարող զորություն ունի, գրված է. «Եվ նրանք նրան հաղթեցին գառնուկի արյամբ»։ Այլ ճանապարհ չի եղել։ Նա, ով մարտնչում է ունենալով Քրիստոսի պատվական արյունը, տիրապետում է անհաղթելի զենքի։ Քրիստոսի արյունը, դրա առաջ մահանում է մեղքը, մահը դադարում է մահ լինելուց, բացվում են երկնքի դարպասները։ Հիսուսի արյունը։ Մենք դրա հետ առաջ կքայլենք դեպի սպասվող հաղթանակները, հավատալով դրա հաղթական զորությանը։